3 խոշոր ավտովթար է տեղի ունեցել Երևանում Չարենցի փողոցում, բախվել են BMW-ն եւ Toyota-ն։ 4 անձնամարմնական վնասվածքներով տեղափոխվել է Երևանի առաջին համալսարանական հիվանդանոց, որտեղ նրանցից 16-ամյա երիտասարդը մահացել է։ Օպերատիվ են գործել Երևանի 103 շտապօգնության ծառայության բրիգադները, որի բժիշկները հենց դեպքի վայրում հրշեջ փրկարարների հետ կենաց մահու պայքար են մղել BMW-ից վիրավոր տղային դուրս բերելու համար։ Վերջին վիրավորին հնարավոր է եղել դուրս բերել ավտոմեքենայից միայն հատուկ տեխնիկայի գործադրմամբ։ Բագրատունյաց պողոտայում Երևանյան լճի հարևանությամբ 3 բախվել են ՎԱԶ-2102-ը, Volkswagen-ը, Mercedes-ը եւ 2 Opel-ներ։ Opel-ներից մեկի ուղևոր Աննա Սաֆարյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Շենգավիթ բժշկական կենտրոն։ Վիրավոր կինը հղի է։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վթարի հիմնական կասկածյալ մեղավոր 02-ի վարորդին, ով դեպքի վայրից դիմել է փախուստի։ Իսկ Լոռու մարզում 39-ամյա Կարեն Սահակյանի զիլը բախվել է Վրաստանի քաղաքացի 48-ամյա Շարկադզեի Մանին, որից հետո Գյումրի քաղաքի բնակիչ Հովանես Ավակյանի Մերսեդեսին։ Զիլը կողաշրջվելով առաջ է ընթացել ու բախվել 29-ամյա Էդգար Սարգսյանի Volkswagen Golf-ին։ Մերսեդեսի վարորդը եւ ուղևորները տեղափոխվել են Ալավերդու բժշկական կենտրոն, որտեղ ուղևորներից մեկը մահացել է։ Վիրավորներին առաջինը օգնության են հասել քաղաքացիները, նախնական տեղեկություններով վթարի մեղավորը զիլի վարորդն է, որը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի եւ բախվել Մերսեդեսին։ Նույն օրը Կոտայքի մարզում Երևան-Սևան ճանապարհին 47-ամյա Հարություն Հակոբյանը Opel Vectra-յով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթբետոնե արգելապատնեշին, պոկել այն եւ գլխի վայր շրջվելով հայտնվել ճանապարհին։ Վարորդը քաղաքացիների օգնությամբ դուրս է բերվել ավտոմեքենայից եւ շտապօգնության ավտոմեքենայով տեղափոխվել Աբովյանի բժշկական կենտրոն։ Հիվանդանոցում Հակոբյանը գիտակցության չգալով մահացել է։ Շաբաթ Երևանի ճանապարհային ոստիկանության աշխատակիցները պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 08FF033 համարանիշով Ferrari-ին։ Այն վարել է Նոր Արեշ 22 փողոցի բնակիչ Հակոբ Հովակիմյանը, ով իմանալով, որ մեքենայի վրա տեղադրված է օրենքով սահմանված գերձայնային խլացուցիչ, օրվա բոլոր ժամերին, հատկապես կեսգիշերին, միտումնավոր Երևանի փողոցներում մեքենան վարել է բարձր արագությամբ, ինչի արդյունքում մեքենայի բարձր ձայնը խանգարել է մարդկանց անդորը։ Իսկ երեկոյան Արամ Խաչատյան համերգասրահի դիմաց ճանապարհային ոստիկանության ծառայողները նստարանի վրա կասկածելի պայուսակ են նկատել։ Ոստիկանության օպերատիվ խումբը պարզել է, որ այն պատկանում է Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի բնակիչ 82-ամյա Հրանուշ Մնացականյանին։ Մանդարինով եւ ջրի շշով պայուսակը համերգասրահ մտնելիս կինը մոռացել էր նստարանին։ Աննա Գրիգորյան, Գագիկ Շամշյան, Կարեն Թադևոսյան, այսօր։